Հայաստանի, Ադրբեջանի նախագահներին քառակողմ հանդիպում անցկացնել Լեռնային Ղարաբաղի հարցով։ Արդյոք առաջարկը ստացել եք եւ կմասնակցեք թե ոչ։ Գիտեք, ամենատարբեր առաջարկներ եւ գաղափարներ կան։ Հիմա ես չեմ ուզում առանձնացնել այդ գաղափարներից մեկը։ Խնդիրն այն է, որ դա միակ գաղափարը չի, որպեսզի ես վերաբերվում կարտայտեմ, մենք կարծում եմ, որ ամբողջության մեջ պետք է նայենք հարցը։ Պարոն Փաշինյան, դուք Ստեփանակերտին ձեր վերջին հայտարարությունում հորդորեցիք, ասացիք, որ իրենք գնան բանակցությունների միջազգային մեխանիզմի գործարկման պարագայում, բայց ուզում ենք իմանալ, արդյոք միջազգային մեխանիզմի երկխոսության միջազգային մեխանիզմի գործարկման վերաբերյալ որևէ տեղաշարժ կա միջազգային գործընկերներից, ինչպիսի արձագանքներ կան հանդիպումներում։ Ես գիտեմ, որ նաև միջազգային գործընկերները շատ ինտենսիվ աշխատում են այդ թեմաների վրա, եւ նաեւ դա է պատճառը, որ ես կարծում եմ եւ էլի շարունակում եմ հորդորել Ստեփանակերտի մեր գործընկերներին եւ նաեւ հույս ունենալ, որ նրանք կներգրավեն այդ երկխոսության մեջ։ Իհարկե հորդորը ուղղված է նաեւ Բաքվին, որովհետեւ հասկանում ենք, որ եթե կողմերից մեկը չցանկանա, այդ երկխոսությունը տեղի չունենա։ Եվ ցավոք այնպես չի, որ մենք տեսնում ենք, որ ահա օրինակ Բաքվի կողմից այդ ցանկությունը լիարժեք արտահայտվում է։ Գիտեք, այսպես ասած, պաշտոնական մակարդակում արտահայտվում է, բայց երբ որ մի քանի անգամ նախանշված հանդիպումները տեղի չեն ունեցել, եւ ես փորձել եմ հասկանալ այդ թվում մեղադրանքները Ստեփանակերտին ուղված, որ նրանք են ձախողել, նրանք են տապալել հանդիպումը, եւ փորձել եմ գործնականում մանրամասներով հասկանալ, տեսել եմ, որ օրինակ ես վստահ չեմ, որ Բաքվում բացի հրապարակային հայտարարություններից նաև իրական քաղաքական կամ կայդ երկխոսությունը իրականացնելու։ Բայց ինձ խնդրում եմ արդեն թույլ տվեք ես նույն սեղանի շուրջ նստելու եւ միջազգային։ Գիտեք, շատ աշխատանքային բնույթի հարցերը նման պայմաններում մանավանդ, որ այդ հարցերը մեզ անուղակի են վերաբերվում, քննարկել օգտակար լինել չի կարող, դրա համար թույլ տվեք։ Բանակցություններում ընդգրկված է Հայաստանը Լաչինի միջանցքը բացելու եւ միաժամանակյա այս երկու ուղիների բացման բանակցությունը։ Մենք ասել ենք, որ մեր բանակցությունների թեման Լաչինի միջանցքն է, որովհետեւ գիտեք ինչու, որովհետեւ մենք ենք ստորագրել նաև Լաչինի միջանցքը ստեղծող փաստաթղթի տակ։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ճարտարապետի հարց, արդյոք դուք ցե՞ եք։ Ganz ehrlich,